Շնորհակալություն, հարգելի խորհրդարան, ես շարունակում եմ վստահ պնդել, որ երբ 2007 թվականին մենք քննարկում էինք դատավորների, դատախազների աշխատավարձերը բարձրացնելու, այդ թվում նաև կենսաթոշակները, հիմքում մեկ մոտիվացիա է եղել. Սոցիալական ապահովության երաշխիքներ տալով համակարգում նվազեցնել կոռուպցիոն ռիսկերը. Սա է եղել պարոն Հովանեսյան մոտիվացիան, այնպես որ ձեզ բարեկամաբար խորհուրդ կտամ, ընդհերցեք 2007 թվականի ուրեմն հիմնավորումները այս նախագծի վերաբերյալ։ Հիմա ինչ եմ ես ուզում ասել, փաստորեն պրակտիկան ցույց է տալիս, որ անցած 10 տարիների ընթացքում այս համակարգում ցավոք սրտի կոռուպցիոն ռիսկերը չեն նվազել, կրկնում եմ, դալանում բռնելով մի հատ դատավորի եւ այդ շոուն ցուցադրելով հերուստաընկերությամբ, դուք մեզանից որևէ մեկին չեք համոզի, թե դատական համակարգում կոռուպցիոն ռիսկերը նվազել են։ Ես չեմ ասում, որ տարբեր ժամանակներում այդ համակարգի տարբեր պատասխանատուներ միգուցե ունեցել են ազնիվ անկեղծ մղումներ կոռուպցիոն ռիսկերը նվազեցնելու, դա բացարձակապես այլ խնդիր է, բայց մենք այսօր ունենք այն, ինչ ունենք։ Հիմա ես մտածում եմ, որ Ծառուկյան Դաշինքը ընդհանրապես պիտի քննարկի գլոբալ այդ քաղաքականության հարցը, իմաստունի այդ մարդկանց շարունակել տալ 1.800.000 աշխատավարձ, հետո ջերմոցային պայմաններ ստեղծել, օրենքի բանը կետը 17 թվի տանել, 14-ի տանել 17, որպիսի ուրեմն համակարգի պրոֆեսիոնալները հանկարծ չնեղանան, որ քիչ թոշակ են ստանալու եւ չլքեն համակարգը։ Դրա համար ես ձեզ ասեցի, ներկայացրեք վիճակագրությունը ընդհանրապես, այդ համակարգում վիճակագրություն արել եք քաղաքացիների շրջանում, ես կարող եմ ձեզ բացարձակապես այլ վիճակագրություն ներկայացնել։ 1.000.000 աղքատություն ունեցող Հայաստանում, ցանկացած սոցիոլոգիական հարցում առաջնահերթ մարդիկ չեն նշում դժգոհությունը հացի փողի պակասից, մարդիկ չեն ասում, որ իրենք աղքատ են, դա երրորդ տեղերում է սոցիալական աղքատությունից եւ սոցիալական վիճակից դժգոհությունը, առաջի տեղում բոլոր սոցիոլոգիական հարցումներով, պարոն Հովանեսյան, մեկ բան է գնում, մարդիկ դժգոհում են արդարության պակասից, մեր երկրում կա ռեալ արդարության ճգնաժամ, ցանկացած պատգամավոր այսօր ստանում է առնվազն մեկ նստաշրջանի ընթացքում մոտ 500 նամակ, 500 նամակների 90%-ը վերաբերում է դատական համակարգում առկա խնդիրներին, որ մարդիկ չունեն վստահություն դատարաններ դիմելուն։ Այնպես որ երբ որ ես ասում եմ ընդհանրապես, այս քաղաքականությունը այդ համակարգի աշխատողներին տալ բարձր աշխատավարձ եւ բարձր թոշակ արդարացված է, թե ոչ, դուք ասում եք այս օրենքը այլ խնդիր է կարգավորում։ Ես շատ լավ հասկանում եմ ձեր բերած փոփոխությունը, ինչ խնդիր է կարգավորում, ջերմոցային պայմաններ ստեղծել այն մի քանի տասնյակ մարդկանց համար, ովքեր կխռովեն եւ կլքեն համակարգը, եթե իրանց հաջորդ ելույթը պարոն Միքայել Մելքումյան